Պարոն Ազարյան, շնորհակալություն, իմ հարցը միգուցե եւ կոնկրետ նախագծերին չի առնչվում, բայց վերաբերում է հետաքրքրում է հանրության շատ մեծ լայն շրջանակին, խոսքը վերաբերում էր վերջերս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում տեղի ունեցած վճռագործությանը, երբ երիտասարդ սերժանտին իր սյունից պտտածողից կախել էին, ինչի եմ այդ հարցը բարձրացնում, որովհետեւ մոտավորապես 20 օր առաջ երիտասարդի ծնողները ինձ հետ եկել էին հանդիպման և իրենք ուղղակի լրջագույն մտահոգություն ունեին, որ ռազմական ակադեմիայի փոխտնօրենը, որի տղան ուղղակի օրեն առնչվում է այդ ոչռագործության հետ, չնայած լինելով ազատված, կողմնակի կերպով փորձում է ճնշում գործադրել, օգտագործելով իր կապերը քննության վրա իր տղայի պատիժը հնարավորինս մեղմացնելու համար։ Ես կուզենայի, որ եթե դուք ունեք համապարփակ տեղեկատվություն այդ գործի վերաբերյալ, որտեղ կրկնում եմ, սա հետաքրքրում է հանրության լայն շրջանակին և շատ կարևոր է ընդհանրապես բանակի բարը հոգեբանական իրավիճակի համար, ինչ վիճակում է գտնվում գործը, որտեղ ծնողները ուղղակիորեն հուսահատված էին, որտեղ ունեն փաստեր, որ այդ անձնավորությունը նախկին փոխտնօրենը գործադրելով իր ունեցած լծակները և կապերը փորձում է ճնշում գործադրել նախաքննության վրա։ Շնորհակալ եմ։ Ինչ զորավյան պատասխանեմ հարցին, ես ինքս էլ եմ հանդիպել ծնողների հետ, նույն մտահոգությունները, որ ձեզ մոտ բարձրացրել են, ինձ մոտ էլ են բարձրացրել, որպեսի հավաստիանան, եւ ուրեմն իհարկե դա մեր լիազորություններից իհարկե դուրս է, բայց մեր ուրեմն վերաբերմունքից դուրս չէ, որովհետեւ այդ ստորությունը, այդ ոչիր, ասեմ ինչ կոչեմ, կամ մարդկային ուղեղում մեջ չտեղավորվող առարկը, որ տեղի է ունեցել, նաև մեր ուշադրության կենտրոնում է և մենք ինքներս հետամուտ ենք լինելու, որպեսի խստագույն, այսինքն արդարացի բառը օգտագործեն, որպեսի չստացվի ճնշում են գործում, արդարացի արդար պատժի ենթարկվեն, և այս մասով նաև համապատասխանաբար զինվորական դատախազի դիրքորոշումը նույնն է, որպեսի որևիցե չլինի, նույն քնչական ծառայության ուրեմն դիրքորոշումը նույնն է, խստագույնս մոտենալ հարցին, որովհետև այո, սա ոչ միայն հասարակական հնչեղություն, այլև ընդհանուր նաև մեր զինված ուժերի հետ կապված լրջագույն խնդիր է, որը որ չեն կարող թողնել մի կողմ, սա ուշադրության կենտրոնում է, ես չգիտեմ նրա հայրը ինչ լծակներ ունի, բայց նա պիտի որ ներկայում ես որևից է լծակ չունենա, ոչ այն մարմինների նկատմամբ, ոչ այն, իրենք մտավախություն ունեն, ես հասկանում եմ, կիսում եմ, բայց նրա չի կարող որևից է լծակ ունենա, որովհետև խորհրդակության ժամանակ նախարարի կողմից խստագույնս և պատժվել է, սենց ասեմ, որ չեմ կարծում նա որ ինչ-որ մի սողանց գտնի, ինչ-որ մի տեղ լծակ ունենա, ամեն դեպքում մենք ուղղակի ուզում եմ ասեմ, դա մեր շահերից էլ է բխում, մենք պարտադիր հետամուտ ենք լինելու, պարտադիր անընդհատ, որպեսի որևիցե հանկարծ ինչ-որ մեկը ինչ-որ սողանցքով դուրս չմնա։ Գիտեք իրենց ինչներ մտահոգում, լծակ ասելով ինչ նկատի ունեն, որտեղ այդ սենյակում բացի հանցագործություն կատարած չորսից բացի այլ զինվորներ ևս եղել են, որոնք տեսել են իրականում, թե ինչ է տեղի ունեցել, բայց այդ երիտասարդները ուղղակիորեն հրաժարվում են ցուցմունք տալ, ասելով ոչինչ չեն տեսել, քնած են եղել, հենց ծնողները մտածում են, ծնողները սպանվա ոչռադաժանաբար սպանված երեխայի ծնողները մտածում են, որ այդ անձնավորությունը ահա այդ զինվորների ծնողների կամ զինվորների վրա է փորձել ինչ-ինչ ազդեցություն ունենալ, որտեղ ընդունեք, որ հնարավոր չի լինել մի սենյակում և այնքան խորը քնած լինել, որ չտեսնել, թե ինչպես են խոշտանգում, սպանում, այնուհետև սպանված երեխային տանում և կախում պտտածողից, խոսքը սրան է վերաբերում։ Ես դեպքի հենց նույն օրն եմ եղել դեպքի վայրում, այդ նաև հենց վկաները, ովքեր որ կան, իրենց մասով պաշտպանության համապատասխան միջոցներ է ձեռնարկված, որպեսզի ազդեցություն չունենան նրանց վրա։ Ինչ վերաբերում է ցուցմունք տալուն, չտալուն, դա արդեն
իրենց ներքին պայմանավորվածությունն է, բայց ժամանակից առաջ չընկնեմ, ինձ թվում է ապացույցները պետք է որ բավարար լինեն, ուղղակի իմ կարծիքն է, որը որ ես չեմ կարող այս պահին ասեմ բավարար են, բայց կարծում եմ, որ կարող է բավարար լինեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ազան, եւս մեկ անգամ վերահաստատեցինք բոլորս, էլի ստեղ կապ ում տղան է, ում տղան չի, լեցակունի լեցակչուն ինչ կապ ունի։ Ընդհակառակը, եթե Պաշինյանը տղայա, պետք է առավել եւս ավելի մեծ պատասխանատվություն ունենա եւ հայրը եւ որդին եւ բոլորը։ Այդ իմաստով ես միանում եմ ձեր կարծիքին եւ պարզապես ասեմ, որ հենց առաջին իսկ օրը պաշտպանության նախարարը խիստ խորհրդակցություն հրավիրեց, կարծիքը արտահայտեց եւ կարծեմ պարլամենտի գոնե մեր գործընկերների որևէ մեկի մոտ չպետք ասկացածի, որ մեր ուժային կառույցները, արտադրության ոլորտը, քննչական կոմիտեն, առաջին հերթին պաշտպանության նախարարությունը հենց դուք եք շահագրգռված, որպեսզի այնտեղ լինի արտահայտի քննություն։ Իսկ ինչ վերաբերում է լեցակներին կամ պաշտոնյային, մի պաշտոնյայ մենք ենք, մեր երեխաները պետք է շատ ավելի զուսպ լինեն, շատ ավելի կիրթ լինեն, շատ ավելի դաստիարակված ու չափի մեջ լինեն, հասկանան, որ իրենց ծնողների տրված այդ պաշտոնը ոչ թե վայելելու համար է պարտավորություն ունեն, եւ իրենք եւ մեր ընտանիքի բոլոր անդամները։